Հայինքնության խոսքը կրկին եթերում է եւ ողջունում ենք մեր սիրելի հայրենակիցներին։ Այսօր մեր հյուրը Աննա Արայի Դավթյանն է, Սյունիքի մարզի Սիսիան քաղաքում է ծնվել 99 թվականին եւ դպրոցն ավարտելուց հետո 16 թվականին ընդունվել է Խաչատուրաբովյանի անվան պետական մանկավարժական համալսարան, ռեժիսուրայի ֆակուլտետի, դերասանի վարպետություն եւ ռեժիսուրա բաժին, սովորել է անվճար հիմունքներով, որը ողջունելի է շատ եւ բացառիկ երևույթ մեր այս պարագայում։ Ավարտել է կարմիր դիպլոմով, ուսումնառության տարիներին մասնակցել է ամառային դպրոց Summer School համալսարանական մրցույթին, գրավելով առաջին տեղը, գործուղվել Սանկտ Պետերբուրգ եւ մասնակցել Սանկտ Պետերբուրգի պետական համալսարանական միջազգային մշակույթ խորագրով դասընթացներին եւ համալսարանը ավարտելուց հետո այս պահին աշխատում է IT ոլորտում։ Ողջույն, Աննա։ Ողջույն։ Շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այսօր ուզում ենք, որպեսզի խոսենք հայ ինքնության մասին քեզ հետ։ Շատ հետաքրքիր է հայ երիտասարդ, որը սովորել է եւ դպրոցում գերազանց եւ բուհը ավարտել է կարմիր դիպլոմով եւ սովորել է ուսումնառությունը անցել է անվճար հիմունքներով։ Այս ամռան այս օրերին, երբ որ մենք հետևում ենք մեր դիմորդների քանակին, թե ինչ քանակությամբ դիմորդներ են դիմում եւ անվճար հիմունքներով սովորում են, ընդունվում են բուհեր եւ այլն, սարսափելի տեսարան մենք ունենք, երբ որ հասկանում ենք, որ անվճար հիմունքներով անգամ տեղերը չեն համալրվում, վճարովի հիմունքներով սովորելու մասին այլևս չեմ խոսում, այսինքն, եթե մենք տեսնում ենք մոտավորապես համեմատական ենք տանում նախորդ տարիների հետ, ապա այս տարի դիմորդների քանակը զգալիորեն գրեթե 60%-ով կրճատվել է։ Ըստ քեզ, որտեղ դու ավելի երիտասարդ ծերունդի ներկայացուցիչ ես, ավելի շատ ես շփվում երիտասարդների հետ, ի՞նչն է խնդիրը, որ մեր երիտասարդները խուսափում են սովորել կամ ինչի են նրանք ավելի քիչ դիմում բարձրագույն ուսումնական հաստատություններ։ Ըստիս կրթական մակարդակի արժեքները գնալով ավելի իջնում են, այսինքն առաջ, երբ որ դպրոցում առաջին դասարանից մեզ ասում էին, որ մենք պիտի լավ սովորենք, որ հետո համալսարան ընդունվենք, ու համալսարանը ինչ որ գերբնական վայր էր համարվում, հիմա շատ երիտասարդների համար համալսարանը դա ժամանակի կորուստ է, քանի որ գնալով կրթական մակարդակը իջնում է, մարդիկ այլևս դա չեն համարում, այսպես ասած, ինչ որ նպատակ, այլ փորձում են մասնավոր ինչ որ հմտություններ սովորել ու դրանով աշխատել, որովհետև իմ փորձը ձեզ ցույց է տալիս, որ չնայած նրան, որ ես ունեմ բակալավրի աստիճան եւ ունեմ կարմիր դիպլոմ, աշխատում եմ այն ոլորտում, որը իմ մասնագիտությունը չի, այսինքն մարդիկ համարում են, որ կրթական երիտասարդները կրթությունը համալսարանում այլևս արժեք չունի, դա ժամանակի կորուստ է, իսկ դա գալիս է նրանից, որ մեր պետությունը արժեզրկեց դա, այսինքն փակվեցին նախարարությունները, շատ ինստիտուտներ, ծրագրեր եւ մարդկանց համար այլևս մոտիվացիա չկա պետական բուհ ընդունվել, այսինքն պետական բուհը չունի այլևս այն արժեքն, ինչ որ ուներ առաջ, իսկ մյուս հանգամանքն այն է, որ երիտասարդությունը արտագաղթում է, հետեւաբար չկան մարդիկ, ովքեր կդիմեն ու կընդունվեն ու կսովորեն, այսինքն ուղեղները մեզ լքում են, արկում են։ Իսկ երիտասարդների արտագաղթի հիմնական պատճառը ըստ քեզ ո՞րն է։ Ինչ հանգամանքներից ելնելով են երիտասարդները այսօր արտագաղթում մեր երկրից։ Ինձ թվում է, ցանկացած պարագայում, ցանկացած տարիքում մարդիկ լքում են իրենց երկիրը լավ կյանքի փնտրտուկների հույսով, որովհետև եթե դու քո երկրում ապրում ես լավ, խոսքը կենցաղի, ապահովված կենցաղի մասին, այսինքն հարստության ու ճոխության մասին, չէ՞։ Մարդ երբեք չուզենա երկիրը լքի, հատկապես մեր ազգը, մենք գիտենք, որ մեր սփյուռքը շատ հայրենասեր են եւ բոլորը ձգվում են դեպի Հայաստան, բայց կենցաղը մնում է կենցաղ, ամենօրյա հոգսերը մնում են հոգսեր, ու մարդիկ լավ կյանքի փնտրտուքով ապակի արտագաղթում են ստիպված երբեմն։ Ինչ պետք է անի պետությունը, Աննա, որպեսզի հայ երիտասարդը մնա, սովորի, ուսանի, աշխատի, արարի, ստեղծագործի իր հայրենի հողում։ Ըստ քեզ, որոնք են հայ երիտասարդի պահանջները պետությունից, որպեսզի այլևս այդ օտար դեգերումների մեջ չլինեն, եւ ինչպես տեսնում ենք անձնագրային բաժիններում, մենք տեսնում ենք, թե ինչ հերթեր են կուտակվում, ցավոք սրտի հարցումների արդյունքում պարզվեց, որ ոչ թե հիմնականում մեկնում են հանգստի, այլ մեկնում են արտագաղթ, որպես արտագաղթում են հեռանում են Հայաստանից, սա ցավալի իրողություն է։ Իսկ ինչ պիտի անի պետությունը, որպեսզի հայ մարդը, հայ երիտասարդը
Փորձի ապրել, մնալ Հայաստանում եւ իր ապագան կառուցի Հայաստանում։ Չէ՞ որ եթե մեկնում ես, արդեն քո ապագան դու տեսնում ես օտարապերում, ես վստահ եմ որևէ մեկը օտարապերում իրեն լիարժեք երջանիկ չի զգում, որովհետեւ ամեն դեպքում մենք մեր հողի վրա ենք ամուր կանգնած եւ այլ պետություններում միգուցե մեր կենցաղը ավելի լավ բարձրոք է ստացվում, ասեմ որ ավելի շատ ու ավելի չարքաշ աշխատանքների հետևանքով եւ արդյունքում, եւ այն կարոտը, որը մենք ունենում ենք առ հայրենիք, դա փոխարինելի չէ ոչինչով, ոչ մի բարիքով, եւ հասկանում ենք նաև, որ յուրաքանչյուրը արտագաղթելուց առաջ անպայման փորձում է մի քանի անգամ ինքն իրեն հարց տա. Իսկ ինչու համար եմ արտագաղթում, իսկ ինչի համար եմ լքում իմ երկիրը, ինչի համար եմ ես իմ հայրենի տունը, իմ հայրենի հողը, որը սուրբ է, լքում։ Այ պահանջները, որոնք են պետությունից, պետությունը ինչ պիտի անի, որ հայ մարդը չհեռանա։ Պետությունը երիտասարդությանը միջին տարիքի մարդկանց ինչու ոչ եւս պիտի տա հնարավորություն աշխատելու ու այդ աշխատանքի մեջ ապագայում աճ տեսնելու։ Ես որպես երիտասարդ միշտ աշխատում եմ, փորձում եմ աշխատանք գտնել այնպիսի վայրերում, որտեղ որ ես ունեմ հնարավորություն աճելու, զարգանալու, ինչ որ բան անելու, ստեղծելու։ Հասարակ նույն խնդիրը մեր երկրում է գործում։ Մարզերում չկան աշխատավայրեր, չկա ոչ մի բան։ Ամեն ինչ կենտրոնացված է միայն մայրաքաղաքում։ Դրա համար այստեղ կյանքը շատ թանկ է, բնակության քանակը շատ ավելի խիտ է, քան որ պիտի լիներ, իսկ այն շրջաններն, ինչպիսիք են Լոռին, Սյունիքը, Գյումրին, մարդիկ գրեթե չկան, երիտասարդներ չկան, որովհետև չկան դպրոցներ, չկան գործարաններ, չկա աշխատավայր, որտիսի մարդ աշխատի ու զարգանա։ Մարդիկ սկզբում արտագաղթում են իրենց բնորան քաղաքից, գալիս են մայրաքաղաք, հետո հասկանալով, որ մայրաքաղաքում եւս ոչինչ չեն գտնում, գնում են երկրից։ Բայց առաջներում ես գիտեմ, իմ տատիկներն է պատմում էին ինձ, պապիկները, որ գյուղերում կյանքն այնքան ակտիվ էր, որ երիտասարդությունը այնտեղ էր լինում հիմնականում, իսկ հիմա գյուղերը անգամ շրջանների քաղաքները մեռնող քաղաքներ են, որովհետեւ այնտեղ միայն ծերեր են մնացել։ Այսինքն պետությունը պիտի ընդարձակ զարգացնի տնտեսությունը, չլճացնի միայն մի վայրում, իսկ այս պարագայում մեր անգամ քաղաքում այլևս մայրաքաղաքում ոչինչ չի զարգանում։ Դրան այս ամենը նպաստում է արտագաղթման է, ու ես չեմ կարող մեղադրել այն մարդկանց, ովքեր որ արտագաղթում են։ Այլ չեմ խոսում երկրի սահմանների անապահովության մասին, հիմնականում արտագաղթում են այն ընտանիքները, որտեղ կան տղաներ։ Մարդիկ 15-6 տարեկան տղա ունենալով հանդերձ երկրից փախչում են, որպիսի իրենց տղան բանակ չգնա, ու այս մեր վերջին պատերազմից հետո ես չեմ համարցակվի այդ մարդկանց մեղադրել, որովհետև մարդիկ կործում են ինձ ամենաթանկը, ու բնականաբար եթե պետություն չկա, եթե պետության զորքը զորամասերը կահավորված չեն, խրամատներ չկան, թուրքը ավելի մոտ է մեզ, քան երբևէ, բնականաբար մարդիկ կարտագաղթեն ու դեռ կշարունակեն արտագաղթել։ Ինչպես ասում են, հանուն ոչինչի զոհեցին երիտասարդներին, ձեր համակուրսեցիներից եւս վստահ եմ ունենք։ Ալեն Մարկարյանը ինքը շատ իր մասին շատ խոսում են, ինքը շատ հայտնի, ինքը գիրքեր գրել եւ ինչ գիրքեր։ Իր ոնց որ խոսքերը, իր մայրը գիրք է դարձրել, բոլորիս Ալենն է կոչվում, իսկ հիմա տիկնիկային թատրոնում արդեն իր գրված հեքիաթներով տիկնիկային ներկայացումներ են բեմադրվում, շուտով արդեն բոլորս կկարողանան գնալ եւ տեսնել դրան։ Ցավում եմ, որ Ալենի նման բազում երիտասարդներ, ովքեր հանճար էին, լիքն էին կյանքով, ուղղակի զոհվեցին առ ոչինչ, ինչպես որ ասում են։ Զոհվեցին հանուն ոչինչի։ Փառք մեր հերոսներին եւ նրանց հիշատակը վառ պահելու համար եւ նրանց հիշատակը հավերժ պահելու համար ամեն դեպքում մենք պետք է փորձենք հայ երիտասարդին պահելու հայրենիքում, հայ երիտասարդը պետք է կարողանա այն դիմակայել այս մարտահրավերներին եւ ինչպես միշտ պատվով դուրս գալ, որովհետեւ մենք պարտք ունենք մեր հերոս տղաների առաջ։ Նրանք հանուն ոչինչի չեն զոհվել, նրանք զոհվել են հանուն հայրենիքի լինելիության, հանուն մեր սերունդների վաղվա օրվա գալու, եւ այսօր, երբ որ փորձում են կրթությունը որակազրկել եւ արժեզրկել կրթությունը, ապա մեր երիտասարդ սերունդը, ինչպիսին դուք եք եւ ձեր նման շատ վստահ եմ ունենք երիտասարդներ, պետք է կարողանանք հակառակը ապացուցել, որպեսզի մեր արտագաղթած երիտասարդներին եւս կարողանանք վերադարձնել հայրենիք։ Այո, եւ գիտեք, դուք աշխատում եք, ասացիք, IT ոլորտում, կցանկանայի խոսեինք IT ոլորտի
թերությունների եւ առավելությունների մասին։ Ինչ եք գտնում ժամանակակից հայ երիտասարդը պարտադիր պետք է աշխատի կամ տիրապետի IT ոլորտին, թե ուղղակի դա ժամանակի պահանջներին համահունչ քայլելու համար է կամ իրականում ավելի շատ ժամանակի պահանջներին համահունչ քայլելու համար է, որովհետեւ մարդիկ տեսնում են, որ արվեստում գործ չեն գտնում, հեռուստատեսությունում գործ չեն գտնում, իրենց բժշկության եւ այլնի մեջ, իսկ IT-ն հիմա շատ ավելի զարգացած է ամբողջ աշխարհում, ու IT-ի ամենամեծ առավելությունն այն է, որ դու կարող ես աշխատել աշխարհի ցանկացած անկյունից, տանից ու գումար վաստակել, բայց ունի այն շատ մեծ թերություն, կորսվում է մարդկայինը, այսինքն չկա մարդկային շփում, կոմունիկացիա, մարդկանց փոխհարաբերություններ, ամեն ինչ մաքսիմալ ռոբոտացված է ու գնալով դրանից էլ է բխում, որ մենք ավելի անտարբեր ենք դառնում, որովհետև մենք դառնում ենք համակարգչային, աշխատում ենք այդպես, մեր ուղեղը արդեն սկսում է այդ ալգորիթմով աշխատել ու մեր համար դրսի կյանքը դառնում է միևնույն։ Իսկ եթե մեր մյուս ոլորտներն ու բնագավառները զարգացած լինեին, ես վստահ եմ, մեր երիտասարդության շատ քիչ տոկոսը կդիմի մեր IT ոլորտում աշխատելուն, որովհետև ես նկատել եմ, որ մեր ազգում արվեստով եւ այլնով հետաքրքրված մասը շատ ավելի բարձր տոկոս է կազմում։ Այսինքն սա, այսպես ասած, ճարահատյալ ընտրություն է, քան թե որպես ընտրությունը ցանկության։ Թերությունները նշեցիք եւ առավելությունները, հիմնականում ինչ է կարծում հայ երիտասարդների գերակշիռ մասը այս պահին, եթե համեմատենք, աշխատում է IT ոլորտում, թե աշխատում է այլ բնագավառներում։ IT ոլորտում։ Ну, համենայն դեպս, եթե ես վիճակագրության նայեմ իմ շրջապատում, մեծ ամասնությունը աշխատում են IT ոլորտում։ Այո։ Իսկ այն մարդիկ, ովքեր չեն աշխատում, փորձում են այդ հմտությունները ձեռք բերել եւ շատ արագ աշխատել IT ոլորտում։ Այսինքն IT ոլորտը ունի անսահմանափակ հնարավորություններ, որ կարող է ցանկացածին աշխատանք տալ։ Այո, սկսած ցածր, այսպես ասած, պաշտոններից, մինչեւ ամենաբարդ ու բարձր կախված ձեր հմտություններից։ Մարդիկ կան, ովքեր նկարում են, կարող են զբաղվել գրաֆիկ դիզայնով, իլյուստրացիաներով։ Մարդիկ, ովքեր մաթեմատիկական գիտելիքներ ունեն, կարող են ծրագրեր գրել, կոդեր գրել։ Մարդիկ, ովքեր ունեն շատ լավ անալիտիկա, կարող են ստուգել այդ ծրագրերը։ Այսինքն IT-ն շատ լավ ոլորտ է, դու կարող այն հնարավոր է անգամ համատեղել մեկ այլ մասնագիտության հետ, բայց մարդիկ, քանի որ Հայաստանում այլ բնագավառում ինչ որ մի բան անելը շատ դժվար է, մարդիկ կենտրոնանում են հենց IT-ի վրա։ IT-ի վրա։ Քանի որ Աննա, դու շատ խելացի վերլուծություն ես անում, ինձ հետաքրքրում է նաև քո կարծիքը հայոց պատմություն առարկայից, հայրենասիրություն բառը համակեցություն բառով փոխարինման վերաբերյալ, եւ ինչ ես կարծում, այ երբ որ դու սովորում ես դպրոցում, այն ժամանակ հայոց պատմության դասագրքերում հայրենասիրություն բառը առնվազն 130 անգամ կրկնվում էր, իսկ հիմա իսպար վերացվել է եւ փոխարենը կա համակեցություն, համակեցություն այլասերված համայնքի հետ, ինչպես ասում են, սեռական փոքրամասնությունների հետ, համակեցություն մեր դարավոր թշնամի թուրքերի եւ ազերիների հետ, համակեցություն իրենց իրավունքների մասին անընդհատ հողորտացող գրանտակեր այդ տարբեր կազմակերպությունների մաս հետ։ Ինչ կարծիք ունես քո վերաբերմունքը այս համակեցությանը, ինչպիսին է հայ երիտասարդի համակեցությունը եւ արդյոք մենք պատրաստվում ենք համակեցությամբ ապրել այն համայնքների հետ, որոնց հետ ես նշեցի։ Այս համայնքների հետ մենք երբևէ համակեցությամբ չենք ապրի ու չենք անգամ պլանավորի, իսկ դպրոցներում դա դասավանդելը դա մեկ այլ թեմա է, որի մասին կարելի է անվերջ խոսել, ինչ կապ ունի հայոց պատմությունը այդ համակեցության հետ։ Ես ուղղակի սրա մեջ մի բան եմ տեսնում, որ մեր կառավարությունը ուղղակի մաքսիմալ ձևով փորձում է արմատախիլ անել այն մտավորականությունը, որը մենք երբևէ կարող ենք ունենալ։ Ինչի են քաղբան տարկյալները բոլորը գրագետ, դասախոսներ, քաղաքական գործիչներ, լրագրողներ, որովհետև այդ մարդիկ ունեն լսարան, այդ մարդիկ ուղեղներ են լցնում եւ մարդկանց դաստիարակում են։ Իսկ իրենք փորձել են հենց դպրոցից արմատախիլ անել այդ ապագա մտավորականներին, որովհետև մեր մեջ կարծրատիպեր են, փորձում են երեխաների մեջ կարծրատիպեր դնել, որոնք հետո այլևս դուրս չեն գա։
ոնց որ շատ դեպքերում արվել են կոմունիստական երկրներում, երբ մարդկանց մեջ դրվել են ինչ-որ աթեիստական կարծրատիպեր եւ մարդիկ երկար տարիներ չեն կարողացել այդ ամենից դուրս գան։ Նույնը արվում է այստեղ, ավելի հեշտ է երեխային կոպիտ ասած պղծել եւ փչացնել, քան հասուն կրթված մարդուն համոզել, որ ինքը կիրթ եւ խելացի չէ եւ ճիշտ չէ անում ամեն ինչ։ Դրա համար իրենք կրթությունը սկսեցին վերացնել դեռ 3-4 տարի առաջ։ Ու եթե այսպես շարունակվի, ես վախենում եմ մտածել, թե մենք հետագայում ինչ սերունդներ կունենանք, այսինքն արդեն զի սերունդը, մենք ջին ենք, զի սերունդը արդեն ինչպիսին կլինի։ Գուցե եւ ռոբոտացված ինչ որ մարդիկ կլինեն, եթե այսպես շարունակվի։ Կամ կոսմոպոլիտ, ուղղակի անհայրենիք։ Այո, այո։ Կարևորում է հայրենիք ունենալը։ Միանշանակ։ Ինչ մեր ինչին է անհրաժեշտ հայրենիքը, չէ՞, որ ամենտեղ կարող ենք ապրել, բարեկեցիկ ապրել, կարող ենք հոգալ մեր առօրյա կարիքները, կարող ենք աշխատանքում հաջողություններ ունենալ եւ աշխարհին միգուցե ճանաչելի դառնալ, չէ՞, որ հայ մարդու ուղեղը անսահմանափակ հնարավորություններ ունի եւ եթե թերթում ենք պատմության էջերը, տեսնում ենք, որ բազում գիտնականներ ճանապարհ են բացել տարբեր ոլորտներում, հենց առաջինը լինելով հայազգի, այո, որպես հայազգի ներկայացուցիչ։ Եվ ինչի համար է մեզ պետք այս հայրենիքը։ Հայրենիք ունենալու փաստը ցանկացած մարդու, ցանկացած հասարակության մեջ տալիս է ինքնավստահության աստիճան։ Այսինքն, երբ որ դու գիտակցում ես, որ դու ցեղ ես, հասարակ մենք մեզ մոտ ունենք ասորիներ, եզներ, որոնք եւս համարում են, որ այս երկիրը իրենց հայրենիքն է եւ պաշտպանում են այդ հայրենիքը։ Ինչպես կարող ենք մենք չգնահատել այն, ինչ ունենք ու ինչ գնով ենք մենք սա վաստակել։ Այսինքն ամեն ազգ չի ամբողջ աշխարհում, որ ունի դրոշ, լեզու, կրոն, պետականություն, այսինքն աշխարհում կան բազմաթիվ ազգեր, որոնք ուղղակի ապահովում են գոյություն։ Իսկ ազգի եւ պետության եւ հայրենիքի առկայությունը քեզ իրավունք է տալիս միջազգային քաղաքական դաշտերում քո կարծիքը հայտնելու, քո իրավունքները պաշտպանելու, քո եսը, քո ազգի եսը կարևորելու։ Իսկ երբ որ չկա այդ ամենը, դու ուղղակի ապահովում ես քո էքզիստենցիայս սոսված ու չգիտեմ, ինձ թվում է հայ ազգի համար կոնկրետ նման գոյատևումը անընդունելի է։ Այո, ճիշտ է, ես գտնում եմ, որ շատ ճիշտ ես պատասխանում։ Եթե դա լինի քո կարծիքը, կիսեն քո հասակակիցներից շատերը, ապա հիանալի կլինի։ Եվ ես ուզում եի նաև իմանալ քո կարծիքը Հայաստանը որ երկրների հետ պետք է դաշնակցի եւ արդյոք դու տեսնում ես, որ մենք կարող ենք միայնակ հաղթահարել այս մարտահրավերները, դիմակայել, կամ մեզ պետք են գործընկերներ, դաշնակիցներ եւ ավելի շատ ում ես դու տեսնում որպես Հայաստանի գործընկեր։ Ինչպես ասում էր Չերչիլը, միայնակ դու կարող ես գնալ երկար, բայց ոչ շատ հեռու։ Հետևաբար մեզ պետք են դաշնակիցներ։ Բոլորս շատ լավ գիտենք, որ քաղաքականության եւ այլնի մեջ չկան էմոցիաներ, չկա ընկերություն եւ չկա սեր։ Կան ընդհանուր շահեր։ Եթե օբյեկտիվ նայենք, Անդրկովկասում այս շրջանում մեզ միակ դաշնակիցը դա Ռուսաստանն է։ Ոչ թե որ մեզ շատ է սիրում կամ մենք Ռուսաստանին, ոչ, ուղղակի մեր շահերը համընկնում են։ Ինչպես Անդրկովկասում հիմնականում մուսուլմանական երկրներ են, որոնք Ամերիկամեդ են կամ ՆԱՏՕ-ի անդամ են։ Վրաստանը քրիստոնյա երկիր, որը Ամերիկայի դաշնակիցն է։ Հետևաբար Ռուսաստանին եւ մեզ մնում ենք, մենք իրար ենք մնում, այսինքն մենք Ռուսաստանին, Ռուսաստանը մեզ։ Հետևաբար եթե մենք բաց թողնենք Ռուսաստանի, ուղղակի կհոշոտվենք այն հարևանների կողմից, որոնցով որ շրջապատված ենք, այսինքն մեզ համար շատ ռիսկային է այդ դաշնակցին կորցնելը, որովհետև մենք շրջապատված ենք Ադրբեջանով, Թուրքիայով, Վրաստանը մեզ 50-50 ընկեր է, այսպես ասած, Իրանով, որը եւս մուսուլմանական երկիր է, ու մնաց Ռուսաստանը։ Ու եթե հաշվի առնենք, եթե Վրաստանի նման փոքր երկրի մեծ դաշնակիցը դա Ամերիկան է, ապա աշխարհի մյուս լիդեր երկիրը դա Ռուսաստանն է։ Հետևաբար մենք պիտի Ռուսաստանի դաշնակիցը լինենք, որովհետև փաստացի Ռուսաստանը պահում է մեր Գյումրու սահմանը։ Այո, 100%։ Ինչի համար անգամ թեկուզ եթե դա քաղաքական կատարումներով է արվում, մենք պիտի շնորհակալ լինենք, որտեղ երկար ժամանակ մարդիկ այնտեղ խաղաղ ապրում են։ Ինչը չենք ասի Իսպանի Սյունիքի մասին, հա, երբ որ շուրնուխում եւ այլնում թուրքերը մտնում ու վախեցնում են ուղակի բնակիչներին, բայց այդ մարդիկ շարունակում են այնտեղ ապրել։ Ուզում իմ ասելիքն այն է, որ ինչքան էլ որ մենք փորձենք դեպի արև մուտք գնալ,
մեր դաշնակիցը կա ու մնում է Ռուսաստան, անգամ պատմությունն է ցույց տալիս, երբ որ մենք Թուրքիայի հետ պատերազմում էինք, միակ մարդը ով էսպեր կես, երբ Իսրայել օրին բոլորին ասում էր, որ մենք պետք է Ռուսաստանի հետ լինենք, դա Պյոտր առաջինն էր, երրորդն էր, կներեք, ով իր զորքով հասավ եւ օգնեց մեզ, ոչ թե որ սիրում էր մեզ, էլի եմ ասում, շահերի փոխամնկնում կար, ուղղակի պետք է դիվանագետ լինել ու հասկանալ, որ այս տարածաշրջանում մեզ Ռուսաստանը կարող է օգնել միայն, եւ ոչ Թուրքիան, եւ ոչ Ադրբեջանը, եւ ոչ անգամ Վրաստանը, դրա համար Թուրքիան բնականաբար, եթե գներեք Ռուսաստանը, եթե Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, Վրաստանը եւս եւ Վրաստանը Ամերիկայի դաշնակիցն է, ինչպես մենք պիտի մտածենք, որ Թուրքիան Ամերիկան մեզ ավելի մեծ դաշնակից կարող է լինել, քան Ռուսաստանը, եթե օբյեկտիվորեն դատենք, Ամերիկան երբեք Թուրքիային ՆԱՏՕ-ից չի հանի, որպեսզի մեզ դաշնակից դառնա, հետևաբար դրանք ուղղակի իլյուզիաներ են, որ Ամերիկան մեզ ընկեր է կամ չգիտեմ, Բայդենը ասեց գենոցիդ բառը, դա ոչինչ չփոխեց իրականում, եւ եւս մեկ գենոցիդ եղավ 44 օրյա պատերազմին եւ ոչ ոք դրա մասին չխոսեց արևմուտքից հատկապես, դրա համար Ռուսաստանը միշտ մնում է մեր կայուն դաշնակիցը։ Իսկ քանի որ խոսեցիր ցեղասպանությունից, ցեղասպանություն վերապրած պետությունը, հայ մեր երկիրը, արդյոք կարող է խաղաղ ապրել թուրքերի եւ ադրբեջանցիների հետ, հարևանություն անել, բարեկամություն անել, առևտրային եւ այլ հարաբերությունների, գործընկերային հարաբերությունների մեջ մտնել։ Ես ի նկատի ունեմ, որ հիմա այս պահին Հայաստանի Հանրապետությունում իշխող իշխանությունը եւ իրենց այդ թուրքական արտադրության բոլոր պատգամավորներն ու նախարարները բոլորը լցված են մեզ պատրաստելու խաղաղության դարաշրջանի այն պարագայում, երբ որ մենք Բաքվի բանտերում ունենք տանջամա եղող եւ խոշտանգվող գերիներ, երբ որ մենք 21-րդ դարում 2020 թվականի սեպտեմբերի 27-ից 44 օր ականատեսը եղանք, թե ինչպես անթույլատրելի զինատեսակներով մեր երիտասարդ մի սեր ոսկի սերունդի ոչնչացնում էին, այրում էին հենց անթույլատրելի զենքի պարագայում, եւ նաեւ չենք մոռացել, թե ինչպես կացնով սպանեցին քնած մեր հրաշալի երիտասարդ սպան, եւ այս ամենի ֆոնի վրա, երբ որ նրանք անընդհատ խոսում են, թշնամին անընդհատ խոսում է իր բանակը հզորացնելու մասին, մարտահրավերների մասին, եւ խոսում է, որ արդեն Երևանում ինքը ունի տարածքներ Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում, Շիրակում, Տավուշում, Գեղարքունիքում, Սյունիքում եւ այլն, օրեցօր նրանց ախորժակը մեծանում է, բայց մեզ ասում են, որ պետք է ապրենք խաղաղ, խաղաղության դարաշրջան է բացվել։ Միայն մեր կողմից պիտի լինի այդ խաղաղությունը։ Ես մի բան գիտեմ, որ թուրքիա բարի հետ միշտ գալիս է սպանդ, դաժանություն եւ այլն։ Անգամ հիմա, երբ պատերազմից հետո մեր սահմանները կահավորված չեն, այսինքն պետք է լիներ չեզոգոտի, պետք է լինեին խրամատներ, զորքեր, ոչինչ չկա, մենք գրեթե թուրքի հետ ենք ապրում ու մենք տեսնում ենք, թե այդ մարդիկ, ովքեր ապրում են Շուրնուկում, Կապանում կամ Կապանի հասարակական գյուղերում, Գորիսում, թուրքերը ամեն աստծո օր այդ մարդկանց ահաբեկում են, վախեցնում են, նրանց կենթանիներին են սպանում քմահաճուկից ելնելով, որպեսզի վախեցնեն, մարդիկ իրենց բնակարանի շուրջ տեսախցիկներ են դնում, որպեսզի հսկեն իրենց տները։ Եթե խաղաղությունը սրա մասին է, ապա այդ բառը բացարձակապես իրականության հետ գոյություն կապ չունի, ու այն, մենք գիտեք, Գերմանիան չենք, որ երբ որ կիսվեց Գերմանիան, հետո երկաթև արաքույրը բարձացավ եւ նորից միացվեց իրար, բայց մեր եւ Թուրքիայի միջև պատերազմը դա հազարամյակների կռիվ է, դրանից հետո բարեկամանալ մեկի հետ, այդ ուղղակի ասել արի եւ նորից գենոցիդ կարող ասել, արտոնել նոր ցեղասպանություն, այո, բնականաբար, որովհետեւ նման փոխհարաբերություններ ունեցած թշնամի երկրները երբեք չեն կարող ընկերանալ, մենք ցարը պատերազմի մեջ չենք եղել, գաղափարական, տնտեսական, որ ասենք վերջ, այլևս չենք մրցում, սա տակ դաժան պատերազմների, գենոցիդների մի ամբողջ պատմություն է, որ ուղղակի մոռանալ անհնար կլինի, ինչպես ասում են, ով մոռանա ճուխտ աղջիկով թող կուրանա։ Այո, այո։ Եվ Աննա ջան, քո խոսքը հայ երիտասարդին, ի՞նչ ունես ասելու հայ երիտասարդին։ Ես հայ երիտասարդին կասեմ ուղղակի, որ մենք եւս ես որպես հայ երիտասարդ շատ մեծ պոտենցիալ ունենք
ինչ-որ բան փոխելու, ինչ-որ բան անելու, մեր միակ խնդիրը անտարբերությունն է եւ մտածելը, որ մեզնով ոչինչ չի փոխվի։ Մեզնով կփոխվի ու մենք կփոխենք, կարևոր է համախմբվել գաղափարի շուրջ եւ ոչ թե մարդկանց ու հավատալ մեր ուժերին ու հասկանալ, որ մենք կարող ենք անել այն, ինչն արդեն մտածում ենք։ Մտքերն իրական են, մատերիալն եւ այն, ինչ մենք արդեն պատկերացրել ենք մեր ուղեղում, ավելի քան հնարավոր է, ամեն ինչ կախված է մեզնից ու ձեզնից, ովքեր որ մեզ կուղորթեն ավելի ճիշտ քայլեր անելու եւ ճիշտ ուղի բռնելու համար։ Շնորհակալություն բովանդակալի զրույցի համար։ Սիրելի ունկնդիր, լսենք Գարեգին Նշտեհին, որ ասում է. Պակասավոր է այն հայը, որը հայրենի պատմության իմաստասիրությունը նրա հետագա զարգացման ուղիները հասկանալու համար չի վերապրել իր ժողովրդի ողջ անցյալը։ Շատ բան խնայված կլիներ հայությանը՝ տառապանք, արյուններ, կորանք, եթե հայ մտավորականությունը դեռ անցյալ դարի երկրորդ կեսից Երևան եկած լիներ ընդհանրապես պատմության եւ իմաստնավորի հայոց պատմության իմաստասիրության լրիվ սպառազինությամբ։ Կհանդիպենք հաջորդիվ։